Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այսօր դուք ՆԳՆ-ի անունից հաղորդագրություն եք տարածել մեզ մոտ կարատրված մեդիա հաբում, որտեղ հայտարարել եք, որ այդ ինչ-որ հետախուզվող եք խոսքով գրել, որ ես եմ հայտարարել։ Դե ձեր ես առաջանգամ մենք ձեր նկարով ենք դրել, երևի դե ՆԳՆ-ն դուք եք ներկայացնում, որտեղ գրված է ՌԴ Ղրիմի Հանրապետության Յալթայի մարզի մի խոսքով ինչ-որ X քաղաքացու բերմանը ընդհարկել բերել եք Հայաստան, բայց մի հատ կփորձեմ հասկանալ։ Ղրիմի Հանրապետության Յալթա քաղաքի ՆԳՎ կոմից հետախուզում էր սպանության մեղադրանքով։ Սա նշանակում է, պարոն Ղազարյան, որ ՌԴ Ղրիմի Հանրապետությունը միաթես Ղրիմի հարցը ճշտենք նորել, պարոն Ղազարյան։ Վայ ջան, ճիշտ ասած, միաթ ես կկալնի գրավոր ձեզ պատասխանը։ Հենց հիմա դու գրավոր ասա ձեր հաղորդագրությունս քրին ա։ Ես ճիշտ ասած տեղյակ չեմ սրանից, ինչի մասին։ Հիմա լավ, Ղրիմը Ռուսաստան է, թե ոչ։ Եղբայր, մեր չքաղաքականացնենք ոչ հիմա։ Դուք միայն ասում եք ժամանակ էլ կա իր, որ ես չեմ սիրում քաղաքականության մեջ մտնենք մեզ համակարգը։ Ինձ ինձ ընդհանրապես քաղաքական պաշտոն է, դե ուրեմն եթե քաղաքական պաշտոն եմ զբաղեցնում, ես կփորձեմ համակարգը էլի փորձեմ քաղաքականությունը մի քիչ ձերս պահեմ։ Եվ այս հիմա դու շատ լավ համագործակցության մեջ եմ, շատ լավ համագործակցություն ունենք, վերջերս դուք լավ քաջատեղյակ եք, որ նա անգամ մեր ջրային պարեկները ստեղծվելու հետ կապված նավակներ նվիրեցին, մեր գործերը նաև շներ նվիրեցին, նաև մեր մասնագետները գնացին ընդ 3 ամսյա, թե 4 ամսյա դասթացների վերապատրաստում եկան։ Իսկ հնարավոր է որ օրինակ վերանայեք կամ Նիկոլ Փաշինյանի հետ սա ճշգրտեք կամ իրեն գուցե չնշանակեք։ Դուք եկեք գիտեք ինչ հարց է տալ, օրինակ թմրամիջոցների տարածման հետ կապված պայքարի դեպքում։ Ես հասկանում եմ, ես գիտեմ, որ դուք շատ ակտիվ պայքարում եք, դրա համար դեռ խնդիր չկա։ Իսկ խնդիր կա, Ղրիմը Ռուսաստան է թե Ուկրաինա։ Ցավը տանեմ, բերեք այդ հարցը։ Ինչպես կասեր Նիկոլ Փաշինյանը, Ղրիմը Ռուսաստան է եւ վերջ։ Մենք հասկանանք, եթե մայս պատասխանեցի, որ ես այդ հարցը որտե՞ղ գրավոր դիմենք կամ ձեր մամուլի խոստակին կճշտեք, ասեք Ղրիմը ինչ կարգավիճակ ունի։ Ես նպատակարում կգտնենք կպատասխանեմ։ Լավ, լավ, հանցագործ։